Այո, պատրաստ եմ, պատրաստ եմ ընդունել մի օրակարգով իր արժանապատիվ հեռացումը ապահովելու օրակարգով, որ պահին պատրաստ լինի հանդիպել, ես պատրաստ եմ։ Ինչ վերաբերում է 10 եպիսկոպոսներին, նրանք ավելի լավն են, խոսքը դրա մասին չի։ Ինչով են նրանք ավելի լավը, որ նրանք ընդունում են նորոգման, վերանորոգման, ներողություն, բարենորոգման եւ ինչու՞ չէ, նա վերանորոգման, բարենորոգման օրակարգը։ Այսինքն, այստեղ խոսքը բովանդակության մասին է։ Մենք օրակարգը ինչի մասին է, որ պետքա լինի հաշվետվողականություն, թափանցիկություն, բարեվարքություն, եւ մենք բոլորը մենք ընդունում ենք այդ օրակարգը, իրենք էլ են ընդունում, իրենք դուրս չեն դնում իրենք իրենց այդ օրակարգից եւ այդպես շարունակ։